Պարոն Պապիկյանի հետ որոշել ենք գանք անձամբ ձեզ շնորհակալություն հայտնենք եւ այս շնորհակալությունը մենակ ձեզ չի վերաբերում, մեր Հայաստանի առողջապահական համակարգի աշխատողներին, ձեր կոլեգաներին, որոնք այս ընթացքում իրականում հերոսական ծառայություն են մատուցան։ Էն ոնց որ խոնարհվում մեր զինվորների առաջ, իրականում խոնարհվում նաև ձեր առաջ։ Էն ինչը դուք հրալ եք, սա ընդամենը մեր այն ամենափոքր հնարավորությունն ա, որը ընձեռնվալ ա ու փոխանցում ենք, ասում ենք ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Նույն կենաց մահու պատերազմը դուք տվալ եք ձեր դաշտում։ Պարտադրված պատերազմ ալ, մունք շնքոզ ալ, այդ պարտադրված պատերազմում ազգը միավորվալ ա եւ ազգովի մունքը պատերազմել ունք։ Տա Աստված, էլ վիրավոր չկա, կա մենակ հիվանդ։ Եվ իրականում նորից ուզում եմ շնորհակալությունը լսի նաև Հայաստանի Հանրապետության եւ նաև արդեն Սփյուռքից, տարբեր այլ երկրներից ժամանած մեր առողջապահության բնագավառի բոլոր բժիշկներ, բուժքույրեր եւ այն մնացած կրտսեր մասնագետներ, որոնք մեր երեխաների, մեր եղբայրների, քույրերի կյանքը փրկել են։ Շնորհակալություն ձեզ։